Բարև, իմ սիրելի հայրիկ, հաճախ այնպեսի բուռն ցանկություն եմ ունենում քեզ տեսնելու, զրուցելու, կարոտես առնելու։ Կարոտելու պատճառներն այնքան շատ են, որոնց մասին բարերն անգամ անզոր են արտահայտելու։ Ես եւ Տաթևիկը քո մասին շատ ենք խոսում, նաեւ ժամանակ շատ փոքր էր, ու շատ բան չի հիշում, իսկ ես երբեք չեմ մոռանում, թե ինչպես ինձ եւ քույրիկին զբոսայգի էիր տանում, ուր մենք թռչկոտում վազվզում էինք, իսկ դու հրճվում էիր մեր մանկական անոք խաղերից։ Սիրելի հայրիկ, ինչ իմանայի, որ մեր մանկության հեքիաթ տարիներն էլ չեն կրկնվելու, դառնալու են անիրականանալի, ու ես ցավկարոտով եմ հիշելու այն երջանիկ օրերը, դեմքդ տեսնելու եմ լուսանկարից նաև լուր ու անխոս պատկերից։ Հիշողությանս մեջ անջնջելի է քո վերջին հրաժեշտը, երբ դուրս եկար տանից ու հեռացող քայլերի ձայնը մարեց շարժվող ավտոմեքենայի հեռանդյունի մեջ։ Ինչքան եմ սպասել այդ քայլերի հետաքրքրությամբ ու դեռ սպասում։ Քաջարի իմ հայրիկ, ես փոխադրվեցի 8-րդ դասարան, քույրիկը 6-րդ։ Գիտես ինչքան ենք մեծացել եւ որքան շատ ենք զգում քո կարիքը։ Ամեն անգամ երաբլուր քեզ այցի գալով ծաղիկներին փարված մեր անսահման սերն ու անհակ կարոտ ենք զգում քո շիրմակարին եւ դա կարծիքով հանգստացնում մեր կարոտ սրտերը։ Սիրելի հայրիկ, դու չհասցրեցին մեզ դաստիարակել, հայրական խրատներ տալ, թողեցիր քո գուրգուրակներին կարոտ, այդ բացը քո փոխարեն լրացնում է մայրիկը, բայց վստահ եղիր հայրիկ, որ մեր դաստիարակության գործում մեզ դեր ունի քո օրինակը, հայրենիքի նվիրած ու զոհաբերած քո երիտասարդ կյանքը։ Մենք հպարտ ու երջանիկ ենք, որ մեզ արժանապատիվ ապրելու իրավունք է շնորհել։ Շնորհավոր ծնունդդ, սիրով ու կարոտով քո Քրիստինե։